Մի ժամանակներում ասում են եղել է թագավոր, ունեցել է երկու ծաղրածու, որոնցից մեկը եղել է հայ, անունը Ղարաջոս։ Մարիան մեկն է այն մի խումբ երեխաներից, որոնք մասնակցել են Հայաստանի ազգային պատկերասրահի և արվեստի ու գրականության թանգարանի համատեղ իրականացրած կրթական ծրագրերին։ Ամառային դպրոցի շրջանակում շուրջ 2 ամիս երեխաները մասնակցել են 16 կրթական ծրագրերի և այժմ նրանց հաշվետու հանդիպումն է ծնողների հետ։ Ներկային երեխաների ծնողները, որպեսզի իրենք տեսնեն, թե 2 ամիսների ընթացքում ինչ են սովորել իրենց երեխաները, և գաղափար ծնվեց, որ երեխաները իրենք դառնան էքսկուրսավար և իրենք ներկայացնեն ամբողջ այդ 2 ամսվա սովորած իրենց գիտելիքները։ Ազգային պատկերասրահում դեռ 2008 թվականից թե ժամանակավոր և թե մշտական ցուցադրությունների շուրջ կազմակերպվում են ինտերակտիվ կրթական ծրագրեր, որոնցում ընդգրկվում են տարբեր տարիքի բազմաթիվ երեխաներ։ Յուրաքանչյուր տարիքային խմբի ցուցաբերվում է համապատասխան մոտեցում։ Թանգարան այցելելով պատկերասրահ, մասնակցելով այդ ծրագրերին, երեխաները որոշակի կոմպլեքս գիտելիքներ են ստանում, ձևավորվում է նրանց մոտ թանգարան այցելելու մշակույթ։ Բզեզի դպրոց կրթական ծրագրի մասնակից փոքրիկներն են, որոնք իրենց օրվա մեծ մասն անցկացնում են Հովհաննես Թումանյանի տուն թանգարանի այս գողտրի կանգյունում։ Որը սկսում ենք մարզանքով, պարտադիր երգում ենք Կոմիտաս, մեզ համար Թումանյան Կոմիտաս կապը շատ այսպես ակտիվ է, էական է, և երեխաներն էլ ուզում ենք նաև Կոմիտասին ճանաչեն և երգերի իմանան, ունենք թատրոնի փորձ։ Երեխաների օրը հագեցած է երգ, պար, ընթերցանություն և մարզանք, բզեզիկները ձանձրանալու ժամանակ չեն ունենում, իսկ հարևան սենյակում ներկայացման փորձ է։ Հիմա միասին երեխաների հետ բեմադրում ենք Թումանյանի ստեղծագործություններից մի քանի հատված, և բանաստեղծություններից, և հեքիաթներից։ Թանգարանում կազմակերպվող բոլոր կրթական ծրագրերը հիմնականում իրականացվում են խաղի միջոցով, ինչը երեխային գիտելիքներ փոխանցելու լավագույն ուղիներից մեկն է, փաստում է թանգարանի տնօրենը, հավելելով, որ թանգարանները ոչ ֆորմալ կրթության հիանալի հարթակներ են։ Կրթական ծրագրերը շատ-շատ կարևոր են իրապես բոլոր թանգարանների համար, որովհետև կրթություն չի շարակում պարփակված ինչ-որ մի բան դպրոցների շենքերից ներս կամ բուհերից ներս։ Կրթությունը պիտի տրվի ամեն քայլափոխի։ Խնդիրը, ինչպես Թումանյանն ասում էր, թե ոնց կտաս այդ կրթությունը։ Մենք այստեղ շատ ծրագրեր ունենք ընդհանրապես կրթական, որ իրականացնում ենք, պարբերաբար իրականացնում ենք, և բոլոր ծրագրերը գրեթե խաղերի միջոցով են, և այդ խաղերը, ինչպես Թումանյանի պատգամներ, խաղի միջոցով ինչ-որ բան սովորեցնել։ Թանգարանային կյանքին հաղորդակից դարձնելու մի ծրագիր էլ մշակվել է մեր սահմանները կանգուն պահող զինվորների համար։ Նախագահ Սարգսյանի նախաձեռնությամբ Հայաստանի պաշտպանության և մշակույթի նախարարությունների համատեղ այս ծրագիրը մեկնարկել է այս տարի սկզբին։ Կարճ ժամանակահատվածում 8500 զինվորներ ու նորակոչիկներ հասցրել են լինել Հայաստանի պատմության և հայոց ցեղասպանության թանգարաններում և Մատենադարանում։ Արվում է ամեն բան զինվորների մեջ ազգային արժեքների ու սեփական պատմության նկատմամբ սեր և հետաքրքրություն սերմանելու համար, վստահեցնում են թանգարանի աշխատակիցները։ Մեր ամբողջ ներուժը ներդնում ենք, որպեսզի նրանք այստեղից գնան հնարավորինս հագեցած իրենց մշակույթի պատմությամբ, որովհետև մշակույթի հետ շփումը դա սոսկ շփում չէ, դա պետք է որոշակի նպատակ հետապնդի, առաջին հերթին ժողովրդի մեջ, այն ժողովրդի, որ կրում է այս հարուստ մշակույթը, ազգային արժանապատվությունը արտնացնելու, հայրենասիրությունը արտնացնելու և գիտակցելու, որ ինքը ապրում է մի հողի վրա, որտեղ իսկապես շատ բազմադարյան հարուստ մշակույթ ունեցող ժողովուրդ է ապրել, և ինքը շարունակողն է այդ բարձր մշակույթի։ Թանգարան այցելելու մշակույթի ձևավորման ուղղված բազմաթիվ միջոցառումների ու կրթական ծրագրերի կազմակերպումը մշակույթի նախարարության գործունեության կարևոր առաքելություններից է, սակայն գերատեսչության աշխատակիցները փաստում են, որ վերջին տարիներին այդ գործառույթը առավել ակտիվացել է։ 2015 թվականի առաջի կիսամյակի ընթացքում արդեն 350-ից ավել կրթական ծրագրեր թանգարանային միջոցառումներ են իրականացվել հենց դպրոցական տարիքի երեխաների համար։ Այս իրականացվող ծրագրերի և նախարարության կողմից կազմակերպվող բազմաթիվ միջոցառումների միջոցով աստիճանաբար մենք տարեց տարի գրանցում ենք թանգարանային այցելուների կայուն աճ։ Մշակույթի նախարարությունում գերակա խնդիր է նաև Հայաստանի մարզերում մանուկների զարգացման ու մշակութային դաստիարակության ուղղված մի շարք ծառայությունների որակի բարձրացումը, որի կետերից է մշակութային դպրոց աբոնեմենտային ծրագիրը։
Այս ծրագիրը իրենից երկու փուլ եմ ընդհատում եւ այս ծրագրի շրջանակներում արդեն մայիսից հունիս ընկած ժամանակահատվածում բազմաթիվ երեխաներ այցելել են հայաստանյան մի շարք թանգարաններ։ Ուզում եմ նշել, որ ծրագրի շրջանակներում Երևանից Հայաստանի Հանրապետության Սյունիքի, Տավուշի, Արարատի, Գեղարքունիքի, Վայոց ձորի մարզերի 47 սահմանապահ համայնքների 49 դպրոցների 10-ից 14 տարեկան 2700 երեխա պետք է այցելեն թանգարաններ եւ ծանոթանան մեր մշակութային արժեքներին։ Հասարակություն թանգարաններ կապն ամրապնդելուն է ուղղված նաև թանգարանային գիշեր համաեվրոպական միջոցառումը, որին Հայաստանը մասնակցում է 2005 թվականից։ Այն հնարավորություն է տալիս թե մայրաքաղաքում և թե մարզերում անվճար սկզբունքով այցելել ծրագրին միացած թանգարաններ և ծանոթանալ մեր պատմամշակութային արժեքներին։ Ինչպես ծրագրի նախաձեռնողներն են փոխանցում, թանգարաններում իրականացվող կրթական ծրագրերի և միջոցառումների մշակումն ու կազմակերպումը մեծ հետաքրքրություն է արտնասնում հասարակության մոտ, դրականորեն ազդելով նաև թանգարանային այցելությունների վրա։ Լիլիթ Մարտիրոսյան, Հովհաննես Քյոսեյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին ալիք։